Շնորհակալ ենք Սուրբ Հոգի, որ դու այստեղ ես։ Շնորհակալություն, որ դու փոխում ես մտնոլորտները, որ դու խավարի մեջ լույս ես ծագեցնում։ Ինչպես գրված Աստված ասես, լույս լինի եւ լույս եղավ, այնպես ինքը մեր սրտերի մեջ ասես լույս լինի։ Եթե որ մենք խավարի մեջ էինք, եթե որ մենք մեղքերի մեջ էինք, երբ որ չէինք ճանաչում կենդանի Աստծուն, երբ որ մեր ամբողջ հավատքը եզրափակվում էր ինչ-որ ծեսերով, ավանդույթներով, հանկարծ Աստված իրեն ցույց տվեց մեր կյանքում, ոչ թե դուք գտաք Աստծուն, ինչպես գիրքն է ասում, այլ նա մեզ գտավ, նա մեզ փնտրեց ու գտավ, նա մեզ սիրեց, շնորհակալ ենք Հիսուս, շնորհակալ ենք քեզանից մեր Տեր, եւ այսօր մենք ճանաչում ենք կենդանի Աստծուն, մենք առնչվում ենք նրա խոսքի հետ, մենք հիանում ենք քո խոսքով Տեր, մենք հիանում ենք քո իմաստությամբ, մենք զարմանում ենք քո արածների վրա, զարմացում ես Տեր, ամբարիշտերի աթորոթող երկար չմնա, թող քո աթոռը հաստատվի, շնորհակալ ենք քեզանից, Հիսուսի անունով, ամեն։ Գիտեք, մեր Աստված պատմություն կերտող Աստված է, ինչ որ դեռ չի եղել, նա արդեն տեսել է դարերից առաջ։ Եվ որ ասում ենք դա պատմության Աստված է, դա նշանակում է, որ ինքը գիտի վերջը, ինչ է լինելու վերջը, նա գիտի աշխարհի վերջը, նա գիտի մեր կյանքի վերջը, նա ամեն բան գիտի, եւ գիտեք, Աստված հսկում է, որպեսզի պատմությունը գնա այն հունով, որ ինքը տեսել է ու նախասահմանել է։ Աստված պատմության Աստված է։ Ես երեկ նստած էի, խորհում էի սրա մասին, մտածում ասում էի, ոնց կարող Աստված հսկի այսքան բանի վրա, այս ամբողջ ազգերի վրա, պատմությունների, չգիտեմ, դեղ հեղափոխություններ ա տեղ ունենում, պատերազմներ ա լինում, Աստված ամեն բան հետևում ա, որպեսզի իր խոսքը կատարվի։ Գիտեք, երբ որ դու խնդրում ես, ասում ես, Տեր, ես քեզ խնդրում եմ, ինձ ինչ-որ մի բան ես խնդրում, ասում ես, սատուր ինձ, եվ դա քեզ տրվում ա, դու մտածում ես, թե ինքը իրեն եղավ, բայց ես քեզ ասեմ, դա Աստված հսկել ա, որ դա լինի, նա կանչել ա հրեշտակներին, հրաման ա տվել, հրեշտակները սկսել են երկար աշխատել դրա վրա, որպեսզի քո ուզածը գա քեզ հասնի։ Եվ որ մեկ ասում ա, Տեր, ես խնդրում եմ քեզ, օրտիր ինչ-որ մեկին, և սկսում ա բարեխոսել նրա համար, Աստված հրեշտակները օրտում, սկսում են նրա կյանքի մեջ ինչ-որ գործողություններ անել, որ այդ օրտնությունը հասնի իրան։ Մենք ասում ենք, Տեր, օրտնի մեր երկիրը, մենք ուզում ենք, որ արդարները շատանան, մենք ուզում ենք, որ ամբարիշները չիշխեն, մենք ինչքան ենք աղոթում սրա համար և աղոթել ենք սրա համար տարիներով։ Եվ գիտեք, եվ ինչ-որ մի բան դու սպասում ես, ասում ես, այսօր աղոթեցի, ասում ես, վաղը չեղավ դա, երևի չի լինում, գիտեք, կան բաներ, որոնք որ միանգամից չի էլ կարող լինել, դու ուզում ես, որ երկիրը փոխվի, և դրա համար պետք է ինչ-որ մի բաներ փոխվի, դա միանգամից չի լինում, չես կարող առավոտը վեր կենալ ու տեսնել ամեն բան փոխված է, դա հեքիաթներում է լինում, իրական կյանքում ինչ-որ գործողություններ է կատարվում, և Աստված հսկում է ամեն գործողության վրա։ Եվ գիտեք, որն է Աստծո ուզածը ու նպատակը, կամ կամքը ավելի ճիշտ, իր ժողովրդի համար, որի ժողովուրդը հասկանա, որ Աստված ինքն է անում դա։ Գիտեք, ես ձեզ մի բան ասեմ, որ Աստված մի պրոբլեմ ունի իր ժողովրդի հետ, որ իր ժողովուրդը չի կարողանում հասկանա, ինչն է Աստված արել և ինչը Աստված չի արել։ Եվ ինչ որ Աստված անում, շատ անգամ դա ընդունում են, որ ոչ Աստծուց է, և ինչ որ Աստված չի անում, մտածում են, թե դա է Աստծուց։ Գիտեք, ամենաբարդ բանը ամեն դեպքում Հայաստանի քրիստոնեության համար տարիներ ի վեր մնում է նա, որ քրիստոնյան հավատացյալը
հասարակական կյանքի մեջ ունի ինչ որ մի դերակատարում, թե ոչ։ Քրիստոնյան կանչված է իր երկիրը ինչ որ մի բանով օգնելու կամ փոխելու համար, թե ոչ։ Գիտեք, ժամանակներ ա եղել, որ մարդիկ մտածում էին, որ մեզ չի հետաքրում հասարակական կյանքը, մեզ հետաքրում է մեր կյանքը, մեր ընտանիքի կյանքը եւ եկեղեցու կյանքը, թե ինչ որ տեղի ա ունենում դրսում, այսինքն աշխարհում, դա Աստծո չի, եւ խառնվել ինչ որ մի հասարակական կյանքի մեջ, դա կնշանակի խառնվել քաղաքականության մեջ կամ աշխարհի գործերի մեջ։ Բայց գիտեք, մեր Աստված էս աշխարհի Աստվածն ա, նա թագավորների թագավորն ա, նա տերերի տերն ա, եւ ինքը թագավորներ ա դնում եւ ինքը թագավորներ ա հանում, եւ նա կառավարումը հսկում ա ամեն բան, մեր Աստված անում ա, եւ նույնն էլ մենք էլ իրա երեխաներն ենք։ Գիտեք, Աստված չի կարող ասի, ինչ որ ես անում եմ, ձեր գործը չի, դուք ուրիշ ձև արեք, ես ուրիշ ձևի։ Մենք ինչ որ մեր տերն ա անում, մենք դրանից ենք սովորում։ Եթե Եսայի մարգարեության 42-րդ գլխում գրած է, որ Տերը պատերազմող մարդու պես ա վեր կենալու, գոռալու ա, աղաղակելու ա ու հաղթող ա դուրս գալու, ես միշտ ասում եմ լուր հավատացյալներին, ում փիլիսոփայությունը լուր պաշտելն է, ասում, լսեք, մենք սովորում ենք Աստծուց, Աստված աղաղակում ա, եւ մենք էլ պատերազմի ժամանակ աղաղակում ենք, մենք էլ իրա երեխաներն ենք։ Գիտեք, ես ձեզ ասեմ, մեծ տարբերություն կա, թե ինչ ձև աղոթքը գնում, երբ որ էներգետիկա կա, երբ որ ստեղ աղաղակա ու դու սկսում ես պատերազմել, ես ձեզ ասեմ, հոգևոր աշխարհում ինչ-որ բաներ ա փոխվում։ Մեր Աստված պատմության Աստված ա, եւ Աստծո նպատակը նա ա, որ մենք կարողանանք հասկանանք, Աստուք խոսք ասում է, որ ձեր լսածներին առավել եւս ուշադիր եղեք, որ հանկարծ հետ չմնաք։ Աստված ասում է, ուշադիր եղեք, հասկացեք, որն է Աստծո կամքը։ Գիտեք, Աստծո կամքը գրված է, այսպես է գրված, ամեն բարի տուրք ու ամեն կատարյալ պարգև վերևից է իջնում, լույսի հորից, որի մեջ բնավ փոփոխում կամ դարձվածքի շուկ չկա, ամեն բարի տուրք, որ տրվում է, եւ ամեն կատարյալ նվեր կամ պարգև, որ լինում է, իջնում է լույսի հորից, մի խոսքով, եթե քո կյանքում լավ բաներ ա կատարվում, դա Աստծուց ա։ Եթե քո երկրում լավ բաներ ա կատարվում, դա Աստծուց ա։ Գիտեք, մենք այնքան ենք շատ անգամ մտահոգվում, Աստծուց ա, Աստծուց ա, լսիք, արդարությունը Աստծուց ա, Աստծուց ա, ազատությունը Աստծուց ա, Աստծուց ա, ուրախությունը Աստծուց ա, Աստծուց ա, եւ Աստված պրոբլեմն է, չեմ կարողանում իմ ժողովրդին հասկացնել, որ դա ինձանից ա։ Ես այսօր չեմ ուզում ինչ-որ հստակ բաների մասին խոսեմ մեր երկրում տեղի ունեցող իրադարձությունների, ես չեմ էլ ուզում խորանամ հենց իմ դրա մեջ, և չեմ էլ ուզում անտարբեր լինեմ, որովհետև մենք այս երկրում ենք ապրում, որտեղ մեր Տերը խառնվում է ամեն բանի մեջ, ամեն, բայց ես ուզում եմ, իմ նպատակն այսօրվա իմ խոսքի, որ մենք հասկանանք, որ Աստված հսկում է ամեն իրավիճակի մեջ, եւ մենք ճանաչենք մեր Աստծուն, ոնց է Աստված հսկում եւ ոնց է Աստված խավարից լույս անում, եւ երբ որ Աստված խավարից լույս անում ու ամբարիչներին գցում է ու արդարներին բարձրացնում է, երբ որ մենք տեսնում ենք, որ դա մարդու ձեռքի գործը չի, մենք պետք է հասկանանք, որ դա Տիրոջից է, մենք պետք է իմանանք, ինչ է մարդուց, ինչ է Տիրոջից, երբ որ դու ձվածեղ ես սարքում ուտում ես, դա դու ես սարքում ուտում, բայց կան բաներ, որ դու չես կարողանել, դա մարդու խելքի բան չի, դա Աստծուց ա գալիս, եւ ինչ որ Աստծուց ա գալիս, ընդունել որպես Աստծուց եկած եւ շնորհակալություն ու գոհություն հայտնել Աստծուն։ Մենք մեր քաղաքականությունը երկնքից ա, ասիկան ինչի ա երկնքից, մեր քաղաքականությունը ուզում ասի, հիմնված ա երկնքի կոմպոնենտների վրա գոյություն ունեցող, արդարության, ազատության, խաղաղության, ուրախության, մեր քաղաքականությունը դա է, մեր քաղաքականությունը, այսինքն քրիստոնյաների բերած մտնոլորտը ինքը ուրախություն ու երջանկություն է, որտեղ կա ուրախություն, այնտեղ Աստված կա, որտեղ կա խաղաղություն, այնտեղ Աստծո թագավորությունը, որտեղ կա արդարություն, այնտեղ Աստծուց է, ամեն, եւ մենք ուզում ենք, որ մեր երկրի մեջ հաստատվի Աստծո թագավորությունը եւ իր կամքը գա, ոնց որ երկնքում է, այնպես երկրի վրա։ Ես այսօր ուզում եմ ձեզ ցույց տամ Աստծո զորությունը, Աստծո իմաստությունը Իսրայել ժողովրդի եւ իրենց երկրի վրա տեղի ունեցող իրադարձությունների մեջ։
Թո Սուրբ Հոգին հիմա բացի մեզ զուգահեռներ տանելու։ Ինչ որ ես կկարդամ, ինչի մասին որ խոսեմ, թո Սուրբ Հոգին զուգահեռներ տանի քո մեջ այսօրվա իրավիճակների, քո կյանքի, քո ընտանիքի, քո ապագայի հետ կապված։ Եվ ինչ որ Աստվածաշնչում գրված է, ինչպես անհավատ մարդիկ են ասում, ասում են, գիտեք ինչ, դա ուղղակի Իսրայելի պատմությունն է հինգտականը։ Հինգտականը Իսրայելի պատմությունը չի միայն։ Հինգտականը նաև ցույց է տալիս ամբողջությամբ Աստծո էությունը, Աստծո կերպարը, իր մտածելակերպը, իր գործելաձևը, իր բնավորության գծերը։ Մենք կարող ենք ավելի շատ իմանալ հինգտականից, քան թե նոր կտակարանից։ Եվ մենք ուզում ենք, որպեսզի մենք ճանաչենք այն Աստծուն, որին երկրպագում ենք, եւ մենք մի երկրում ենք ապրում, որ ինչ-որ մի բաներ է տեղի ունենում, որ ոչ թե մենակ մենք, այլ ամբողջ աշխարհը ապշած նայում է, թե ինչ է տեղի ունենում Հայաստանում, ամբողջ աշխարհը ապշած նայում է, տեղի ունենում բաներ, որ ոչ մի տեղ չի եղել երբեք։ Պատմության մեջ չի եղել սենց բաներ, որ հիմա տեղի ունենում Հայաստանում։ Ես ասում եմ, սա մարդու խելքի բանը չի, սա մենակ կար Աստված միջամտի։ Գիտեք, Աստված կողմնակից է, որ ոչ մեկ չմահանա, Աստված խաղաղության կողմնակից է, Աստված կողմնակից է, որ ոչ մեկի գլխից մաս չպակասի։ Երբ որ Աստված է մի բան անում, մենք պետք է ուղղակի նայենք, իմանանք դա, փառաբանենք դրան, մեծանանք և տեսնենք դրա մեջ Աստծուն։ Ամեն։ Գիտեք, թող բոլոր ամբարիշները հեռանան։ Եթե մեկը ամբարիշտ է ու հավակնում է ինչ-որ մի բանի, ես չեմ ուզում իրան ընդհանրապես լսեմ։ Գիտեք, մենք միամիտ չենք, որ նայենք ինքը ինչ ա ուզում, մենք նայում ենք, տեսնենք, սուտը ասում, ուրեմն սուտը Աստծուն չի, էլ չենք ուզում իրան լսենք։ Արդարություն չկա իրա մեջ, էլ ինձ մի համուզեք, որ ինքը լավն է, իմ համար ինքը գոյություն չունի։ Եթե ղեկավարը ինքը չար մարդ է և չի սիրում մարդում, ինձ ինքը պեչի, էլ պեչի մտածել, լավն է, վատն է, ով որ Աստծուն է, նա արդարությունից է խոսում, ով որ Աստծուն է, նա ազնվությունից է խոսում, ով որ Աստծուն է, իր հետ ուրախություն է բերում։ Եթե համաձայնես ինձ հետ, ասա ամեն, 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 և թող ոչ ոք չմտածի, գիտեք, ոչ ոք չմտածի, որ կարող է հանկարծ մենք ճիշտ չենք, կարող է հանկարծ իմ մտածածը ճիշտ չի։ Լսեք, մի կարևոր բան կա, ուղղակի ես աշխարհը շատ լավ հասկանում եմ, աշխարհը շատ լավ, ավելի լավ հասկանում, քան թե քրիստոնյաները։ Գիտեք, մենք երբ որ աշխարհում ենք, շատ հեշտ կարողանում ենք ասենք, սա լավ է, սա վատ է։ Բայց երբ որ մարդը գալիս է եկեղեցի, հանկարծ մեկ իրան ասում է, գիտես ինչ, Սատանան լուսո հրեշտակի կերպարանք է առնում, և այդպես էլ գրած է։ Բայց լսեք, հիմա եթե այս նախադասությունը մենք վերցնենք ամեն իրավիճակի մեջ, էլ դու չես կարա տարբերես, որն է լավը, որն է վատը։ Եվ երբ որ լավը քեզ տասի, պատկես, մեկը բերում է քեզ օրհնություն է տալիս, ասես, «Ահ, Սատանան լուսո հրեշտակի պես է կա, ես վերցնեմ, թե սա չէ, կարող ասա Աստծո՞ւ է, թե չէ»։ Ինչ որ մեկը գալիս ասի, ինչ որ մի լավ բան ասում, կամ հովիվ է գալիս, կամ առաջնորդ է գալիս, «Ահա, ահա գայլերը, գառների, մորթիների տակ գալիս են»։ Լսեք, այտենց կյանքը մեր շատ վտանգավոր, անհետաքրքիր ու տխուր կլինի։ Մենք պետք է շատ լավ իմանանք, որ ամեն բարի տուրք և պարգև լուսո հորից է, իրա մեջ խավար չկա։ Եթե թագավորի մեջ, եթե թագավորը արդար է, իրա մեջ պետք է խավար չլինի, եթե թագավորը ամբողջությամբ խավար է, ինքը ինձ թող իրան լույսի տեղ չդնի, և ինձ մոլորության մեջ պետք չի ոչ մեկ գցի, որ գիտեք ինչ, դուք չեք իմանում, հլը իրա լավ գործերը նայեք, մենակ Սատանան լավ գործ չունի։ Եթե մարդ ինչ-որ մի քանի բարի գործ ունի, եթե դու մի մտածի, որ դա ուրեմն բարի է, ինչ-որ մի քանի բարի գործ ունի, դա էլ Աստուծո, դու ընդհանուր նայի, որն է շատը, բարին թե չարը, բերում ազատություն, բերում արդարություն, բերում խաղաղություն, ես այդպիսի մեկի հետևից կգնամ, որտև նա Աստծուն է, եթե չէ, էլ ինձ մի համուզեք ոչ մի բան։ Մենք պետք է լավ իմանանք ինչ է խավարը և որն է լույսը։ Ամեն։ Հիմա տեսեք, Աստված Եսայի մարգարեի միջոցով, մինչև սա համար ասեմ, մինչև Եսայի մարգարեին անցնելը մի համար եմ ուզում կարդալ։ Հովհանես 19-րդ գլուխ 28:30, Հովհանես 19:28-30, ովքեր ունեն գրքեր, խնդրում եմ բացեք, բացեք դուք ձեր գրքերում, նայեք, սա ավելի հետաքրքիր է, նշում արեք, այս գրատախտակի վրա նշում չենք կարող անել, բայց քո գրքերի մեջ արա։ Գիտեք, իմ գիրքը նշած է, գունավոր է, և երբ որ ես բացում եմ, հիշում եմ, երբ էի գծել, ինչ հայտնություն էի ստացել։ Հովհանես 19:28 խոսք, մինչև 30. Սրանից հետո Հիսուսը, իմանալով, որ ամեն բան արդեն լրացած է,
որպիսի գրվածքը կատարվի, ասեց, ծարավեմ, եւ մի աման կար քացախով լիքը, եւ նրանք մի սպունգ լցին քացախով, եւ զոպայի մշտիկի վրա դրած նրա բերանին մոտեցրին, եւ երբ որ Հիսուսը քացախը առավ, ասեց, կատարված է, եւ գլուխը խոնարհեցրեց, հոգին ավանդեց, Հիսուսը, երբ որ իմացավ գրվածա, որ ամեն բան վերջացած է, ավարտված է, մի բան էր մնացել, որ ինքը երկրի վրա իր մարմնի մեջ, իր մարդկային մարմնի մեջ եղած ժամանակում, մի մարգարեություն էր մնացել, որ ինքը, որ պետք է կատարվեր, դա նա էր, որ Դավիթը Սաղմոսներում գրել էր, որ իմ ծարավ ժամանակ ինձ քացախ են տալու, մենակ սա պետք է կատարվեր, եւ ինքը իմացա, որ ամեն բան վերջացել է, արդեն վերջած, եւ ասես ծարավ եմ, հանկարծ ռոմեացի զինվորը, որը որ երբեք չէր իմանում գրքում գրված եւ մարգարեությունները, վերցրեց այդ, թաթախեց այդ սպունգը, բարձրացրեց իր այդ նիզակի վրա ու դեն տվեց Հիսուսին, Հիսուսը գրված է, որ չի խմել դա, եւ վերջի մարգարեությունը դա էր, մդու, մենք ուղղակի անցնում ենք դրա վրայով, ասում ենք, հա, մարգարեություն էր, բայց դուք պատկերացնում եք, դա գրված է եղել 100 ամյակներ առաջ Դավիթ թագավորի միջոցով, որ դա տեղի է ունենալու Քրիստոսի վրա, ռոմեացի զինվորին ոչ մեկ չէր կաշառյացնել, գիտես ինչ, արի կլնի, որ Հիսուսը ասի, ծարավ եմ, դու էտի տուր իրան, Աստված նախորոք ասել էր, թե ինչ է լինելու, եւ Աստված պատմության Աստված է, եւ Հիսուսը չծնված 100 ամյակներ առաջ արդեն գրված էր, որ խաչի վրա նրան պետք է քացախ տան, եւ Հիսուսը, երբ որ ասեց, կատարվեց, գրվածքը կատարվեց, ամբողջ հին կտակարանը, որը որ խոսում էր Հիսուս Քրիստոսի գալուստի եւ մարդու փրկության մասին, ինքը կատարվեց Հիսուս Քրիստոսի գալով եւ խաչը բարձրանալով, կատարվեց բոլոր խոստումները Աստծո, որ Աստված խոստացել էր փրկի չուղարկեր, կատարվեց այն, որ կույսը պետք է հղիանար եւ ահա մի մանուկ պետք է ծներ եւ պետք է նա Բեթլեհեմում ծնվեր, կատարվեց նա, որ պետք է Նազովրեցի կոչվի, կատարվեց այն մարգարեությունը, որ պետք է Եգիպտոսից կանչեմ իմ որդին, կատարվեց բոլոր մարգարեությունները 300-ից ավելի Հիսուս Քրիստոսի անձում, եւ Աստված հսկում էր պատմությունը, որ ամեն բան կատարվի, եւ ինչ որ Հայաստանում տեղի ունենում, եթե այստեղ արդարներ կան, եթե այստեղ աղոթում են, եթե այստեղ փնտրում են տիրոջ երեսը ու մարգարեանում են երկրի վրա եւ ասում են, ամբարիշտի աթոռը պետք է այստեղ չլինի, Տեր, դու խոստացել ես, մեր ազգը օրհնես, գիտեք, Աստված այդ խոստումը իրականացնում է, եւ նա ծրագիր ունի Հայաստանի համար, եւ երբ որ դու սկսում ես աղոթել, իրականանում է այդ ծրագիրը, ոնց որ Իսրայել աղոթեց Եգիպտոսում եւ սկսեց Աստված գործել, նույն ձևել, եթե մենք աղոթում ենք, Աստված սկսում է գործել եւ սկսում է փոխել, եւ առաջի բանը, որ ինքը բերում է ազատություն, բերում է արդարություն, որպեսզի հող պատրաստի մեր քրիստոնեական արդնության համար, սա դեռ սկիզբն է, ասեմ ձեզ, սա դեռ սկիզբն է, Աստված մենակ հացի համար չի մտածում, Աստված նաև հոգ է տանում, որ Հայաստանում հոգևոր արդնություն լինի, սա է նպատակը, եւ Հիսուս ասեց, կատարվեց, կատարվեց բոլոր մարգարեությունները Հիսուս Քրիստոսի մեջ, ու Հիսուսը նոր հոգին ավանդեց, Աստված չի հանգստանա, մինչև քո կյանքի մեջ իր կամքը չկատարի, Աստված չի հանգստանա, մինչև չասի կատարվեց, եւ Աստծո ծրագիրը պետք է իմ ու քո կյանքի մեջ կատարվի, մեր երեխեքի կյանքի մեջ պետք է կատարվի, մեր երկրի համար պետք է Աստծո ծրագիրը կատարվի, մենակ թե մենք հավատանք, մենակ թե մենք կանգնենք մինչև վերջ, եւ կտեսնեք, Աստված ամեն բան կանի։ Ես երեք սկսեցի ուսումնասիրել պատմությունը, իրական պատմությունը, եւ իմ աղբյուրները քրիստոնեական տեղերից չէին, ինչ որ ես վերցրեցի, եւ ես ուղղակի, երբ որ կարդում էի այդ պատմական փաստերը, ես ապշել էի, ու ես ուզում եմ այսօր ձեզ հետ կիսվեմ, որ Աստված ինչ որ անում է, ինչ որ տեղի է ունենում երկրի վրա, եւ իր ժողովրդի հետ կապված նանավան, Աստված հսկում է դա, եւ Աստված միջամտում է։ Եսայի մարգարե 44-րդ գլուխ 24-ից 28, ես խնդրում եմ հիմա, որ մենք բոլորս ուշադիր լսենք, որ մենք տեսնենք Աստված ինչ հզոր է, որ մենք տեսնենք, թե
ում ենք մենք ծառայում, ում ենք ստեղ երկրպագում, պաշտում, ում համար ենք նվագում, ում համար ենք երգում, եւ ով ան նա առհասարակ, եւ մենք կզարմանանք նրա վրա, մենք կհիանանք նրա գործերով։ Տեսեք, Եսայի մարգարե 44-րդ գլուխ 24-ից 28, այսպես է ասում Տերը քո Փրկիչը, քեզ արգանդից ստեղծողը, ես եմ Եհովա, ամեն բանը անողը, երկինքը մենակ տարածողը ես եմ, ես ինքս ինձանից երկիր ընդարձակեցի, որ ստախոսների նշանները փչացնեմ։ Եթե որ մի բան զգում ես, ասա ամեն, ամեն, ստախոսների նշանները փչացնեմ, գուշակողներին հիմարացնում եմ, իմաստուններին ետ եմ դարձնում եւ նրանց գիտությունը հիմարացնում, որ հաստատեմ, որ հաստատում եմ իմ ծառայի խոսքը եւ իմ դեսպանների խորհուրդը կատարում, որ ասում եմ Երուսաղեմին, թե պիտի բնակվես, եւ Հուդայի քաղաքներին, թե պիտի շինվեք, եւ կանգնեցնում եմ նրա ավերակները։ Աստված խոսք ունի քաղաքներին ուղված։ Աստված մենակ իմ անձնական Աստվածը չի, Աստված մենակ այն Աստվածը չի, որ մեն անապազորյա հացն է տալիս, մեր թշնամիներին է մեզանից հերացնում։ Աստված մեր երկրի Աստվածն է, Աստված Հայաստանի Աստվածն է, եւ նա գործ ունի ոչ թե մենակ մարդկանց հետ, այլ նա գործ ունի նաեւ քաղաքների ու երկրների հետ, եւ նա կարող է խոսել քաղաքների վրա, ասի, «Վայ քեզ Բեթսայիդա»։ Ես սկսում եմ խոսել եւ օրտնում եմ մյուս քաղաքներին։ Աստված այստեղ անդրադառնում, ասում է, ես եմ Փրկիչը, եւ ես ասում եմ Երուսաղեմին, թե պիտի բնակվես, ես վերցնում եմ ես խոսքը, ես ասում եմ Երևանին, ես ասում եմ Գյումրիին, ես ասում եմ մյուս քաղաքներին, պիտի բնակվես, այսինքն պիտի քո ժողովուրդը շատանան։ Դու կարող ես սրան հավատալ, որ դա Աստծո կամքն է, որտեղ այստեղ Աստծո ժողովուրդ կա Հայաստանում, մենք քրիստոնյա ժողովուրդ ենք, մեր պապերը մահացել են ավետարանի համար, Քրիստոսի համար, եւ եղերն եղել է մեծ հաշվով նրանում պատճառով, որ չեն ընդունել իսլամը, ովքեր որ ընդունել են իսլամը, նրանց չեն սպանել, սպանել են միայն նրանց, ովքեր որ չեն ուրացել Քրիստոսի անունը, եւ Աստված չի մոռանում դա, եւ գալիս է ժամանակները, որ Աստված հաստատելու է իր արդարությունը, եւ 15 թվականից հետո մենք չենք տեսել դա, որպեսի արդարություն ու ազատություն գա մեր երկրի վրա, եւ իշխում մի բան տեղի է ունենում, եւ մենք պետք է ուշադիր լինենք, եւ Աստված ասում է Երուսաղեմին, պիտի բնակվես, գիտեք երբ է խոսում դրա վրա, այսինքն պիտի բնակվես նշանակում է եղել է մի ժամանակ, որ Երուսաղեմը չի եղել, քիչ մարդիկ են եղել, ինչ որ պատճառներով, որի մասին ես խոսեմ, եւ Աստված ասում է Հուդայի քաղաքներին, պիտի շինվեք, Հայաստանի քաղաքներին ասում է, պիտի շինվեք, եւ կանգնեցնում է նրա ավերակները։ Հիմա ուշադիր, որ ասում է հորձանքին զորացիր, եւ որ ասում եմ հորձանքին զորացիր, եւ ցամաքեցնում եմ քո գետերը, հիշի, ցամաքեցնում եմ քո գետերը, որ ասում եմ Կյուրոսին, թե իմ հովիվն ես, եւ իմ բոլոր կամքը նա պիտի կատարի, եւ պիտի ասի Երուսաղեմին, թե շինվիր, եւ տաճարին, թե հիմնվիր։ Ասա ամեն, ամեն, ամեն։ Եսայի մարգարեն տիրոջ ներկայության մեջ լսեց Սուրբ Հոգու ձայնը եւ հոգու մեջ հասկացավ, որ պետք է սա գրի, եւ սկսեց գրել, ինչ որ տալիս է, ինչ որ ասում է, որ պետք է կառուցվի քաղաքները, այն ժամանակ, երբ որ Իսրայելը ու Հուդան դեռ գերության չէին գնացել, այսինքն ամեն բան կարծես թե նորմալ էր, բայց ասում է, որ պետք է շինվեն, պետք է կառուցվեն, նա խոսում է նրա մասին, որ տաճարը պետք է քանդվի, որտեղ ասում է, տաճարին պետք է ասեմ հիմնվի։ Եսայի մարգարեն սա ասել է մոտավորապես 130 տարի Իսրայելի գերություն գնալուց առաջ, որ Բաբիլոնը Իսրայելին գերության վերցրեց, որովհետև նրանք չէին հնազանդվում Աստծուն եւ երկրպագում էին ուրիշ աստվածների եւ մեղքերի մեջ, եւ Աստված ասեց գերության ես գնալու, եւ Աստված դա ասել էր Աբրահամին դեռ։ Տեսեք, Աստված պատմության Աստված է, ինքը գիտի ինչ ա լինելու։ Եվ Եսայի մարգարեն սա գրել է գերությունից տարիներ առաջ, մոտ 130 տարի, մոտավորապես 130-140 տարի առաջ, եւ այս ամեն ինչը, որը որ վերաբերում է Երուսաղեմին եւ Հուդայի քաղաքների, որ պետքա մի օրգա, որ պետքա ինքը հրաման տա եւ ասի շինվի, կառուցվիր, ինչ որ հետ պետքա վերադառնա կորսվածը, հանկարծ տալիս է ինչ որ մեկի անունը, որի անունը Կյուրոս է։
եսային Կյուրոսին չի ճանաչում։ Եսայինսկի չգիտի Կյուրոսը ով է։ Եվ նա իր հոգու մեջ լսում է գրի Կյուրոսը իմ հովիվն առնելու։ Եսային Կյուրոսը իմ հովիվն առնելու։ Չի էլ իմանում ով է Կյուրոսը։ Եվ գրված է որ իմ հովիվն ես, իմ բոլոր կամքը գրած է, նա պիտի կատարի։ Երևի դու մտածում ես, որ սա լինելու է իսրայելացի, բարեպաշտ, եկեղեցում քնող, չգիտեմ, համեն մի եկեղեցի իրա նման է մտածում, ոնց է, շատ մոմ վառող, մյուսը մտածում է, որ սա ճգնավոր է լինելու, մյուսը մտածում է, ահա երևի թագավոր է լինելու Իսրայելի, որ Աստծո կամքը պետք է կատարի, բայելով պետք է Աստծո կամքը կատարի, եթե ոչ իսրայելացին, բայելով պետք է Աստծո կամքը կատարի, եթե ոչ հավատացյալը, պետք է Աստծո կամքը մենակ հավատացյալը կատարի։ Եվ մենք սենց հարց ենք տալի, այս մարդը վերստին ծնված է, թե չէ։ Այս առաջնորդը վերստին ծնված է, թե չէ։ Չէ, վերստին ծնված չի։ Դե որ վերստին ծնված չի, ինքը չի կարա Աստծո համար ծառայի։ Լսեք, դա մոլորություն է։ Աստված անգամ սատանային է օգտագործում իր ծրագիրը կատարելու համար։ Եթե դու չհամոզվեցիր, խաչի վրա եղածը, որ Հիսուսի խաչը բարձրացրեցին, դա սատանան էր բարձրացրել խաչը, բայց հետո հասկացավ, իջացրեք խաչից, իջացրեք, բայց արդեն ուշ էր, ամեն բան կատարվեցավ։ Եվ նա կարող է օգտագործի ցանկացած մեկին քո համար։ Եթե դու ֆինանսներ ես ուզում ասոս, Տեր ինձ միշտ գումար տուր, ես ես բանն եմ ուզում առնել։ Հանկարծ մեկը բերում է քեզ փողը տալիս, ասես դու հավատացյալ ես, չեմ ուզում։ Սա Աստծո կամքը չի։ Դու տենց ես մտածում։ Ոչ, Աստված ես տենց էլ անմը, ամարդ փող ես ուզում, քեզ ինչ ես, գրացա ամբարիշների ունեցված քը դառնա իմ ժողովրդին։ Քեզ ինչ Աստված ու մա օգտագործում։ Դու աղոթք ես անում, Աստված քո երեխուն է օրտնում։ Դու ասում ես Տերին ֆինանսների համար, դու ասում ես օքեյ, ես քո երեխուն կորտեմ, քո ֆինանսները կգան նորից քո տունը։ Եթե Աստված անում, մի մտածի թե ու միջոցով անում, դա նշանակություն չունի, Աստված է որ ուզում է քեզ ուղակի օրտնի։ Եվ Աստված ուզում է Հայաստանը օրտնի։ Մենք մտածում հիմա տեսեք, եթե Աստված հանկարծ այսպես ասած ինչ որ մի առաջնորդ հաներ եկեղեցիներից, գիտեք ինչ էին անելու եկեղեցու ժողովուրդը, քարկոծելու են, ասել են դու քաղաքականությամբ ես զբաղվում։ Ճիշտ եմ ասում, թե չէ։ Եթե հանկարծ ինչ-որ մի առաջնորդ քաղաքական գործիչ վեր կենար, պետք է ասեն, սա քաղաքական գործիչ է, սա ուրեմն Աստուծո չի, որտեղ քրիստոնյան քաղաքականությամբ չի զբաղվի։ Ի Աստված հեթանոսներից կամ էլ թե չէ, այսպես ասած ոչ եկեղեցու անդամներից է ինչ-որ մեկին հանում, այս մարդիկ մտածում են, թե չէ, սա էլ Աստուծո չի։ Ասեք, ի՞նչ անի Աստված։ Հարաստում 5-րդ գլխում նորից շարունակում, այսպես է ասում Տերը իր օծյալին, Կյուրոսին, հիմա էլ այդ դարավ օծյալ, Կյուրոսը, որին ես բռնել եմ աշ ձեռքից, որ ազգերը իջեցնեմ նրա առաջին, թագավորների երանգները թուլացնեմ, որ բացեմ նրա առաջին դռների փեղկերը, հիշի, դռների փեղկերը, մի հատ հիշեցին, որ գետերն է ցամաքացնում, մյուսը հիշեցին, որ դռների փեղկերն է բացում, և դռները նրա առաջին չփակվեն, ես պիտի գնամ քո առաջից, էսի ասում է Կյուրոսին, և խորտուբորդ տեղերը պիտի հավասարեսնեմ, պղնձի դռները պիտի փշրեմ, երկաթի նոգերը պիտի կոտրատեմ, և քեզ պիտի տամ խավարի մեջի գանձերը և ծածուկ տեղերում պահված հարստությունները, որպիսի իմանաս, թե ես եմ Տերը, որ կանչեցի քեզ քո անունով, ասա կանչեցի քեզ քո անունով, երեք բան, գետերը կցամաքացնեմ, դռները կբացեմ, և քեզ կանչեցի քո անունով, Իսրայելի Աստվածս։ Եսային ասեց, անցանք առաջ, կյանքը նորից գնում է, Աստված խոստացել է։ Անցնում է 130 տարի Իսրայելը, ինչպես որ Երեմյան մարգարեացել էր, ինչպես որ բոլոր մարգարեները շատերը ասել էին, մարգարեացել էին, Իսրայելը տարվում է գերության։ Եվ Իսրայելը ահա 70 տարի գերության մեջ է։ Թագավորներից այդ ժամանակ Նաբուկոդոնոսորն էր թագավորել, որին գիտեք, չէ՞ Նաբուկոդոնոսորի վերջը ինչ եղավ, մինչև որ չճանաչեց Աստծուն, նա կենթանի կերպարանք ունեցավ, որ Դանիելը պատմեց իր երազ և ասեց, գիտես ինչ, քեզնից վերցում է քո թագավորությունը, և դու կենթանին նման կլնես, և խոտ էր արածում, մինչև որ չճանաչեց Աստծուն, և նրա որդին, մի րոպե հիմա, Բաղդասարը, եւ նրա որդի Բաղդասարը, Բաբելոնում թագավորում էին։
թե Նաբուկոդոնոսորի ժամանակ եւ թե Բաղդասարի ժամանակ Դանիելը եղել է Պաշտոնյա։ Դանիելը Աստծո մարդ էր։ Եվ 70-րդ տարին, երբ որ արդեն լրանում է ըստ Մարգարեության Բաբիլոնի եղած գերությունը, եւ Բաբիլոնը այս թագավորը այնքան հզոր է լինում, եւ Բաբիլոնը իր ժամանակներում ամենա այդ քաղաքը, որը որ պետություն էր եւ մայրաքաղաքը Բաբիլոնն էր, ամենա հզոր եւ անպարտելի քաղաքն էր իր ժամանակով, երբ որ Բաղդասարը թագավոր էր, անպարտելի էր, որովհետեւ Եփրատ գետի կողքն էր եւ այնպես էին սարքել, որ Եփրատ գետի ջրերը փոխել էին եւ ամբողջ քաղաքի 4 բոլորը Եփրատ գետի ջրերն էր, մեծ փորել էին փոսեր, որը որ պատտվում էր Բաբիլոն քաղաքի պարիսպների շուրջը, եւ ոչ ոք չէր կարողանում այդ գետերը անցնել, որտեղ մինչեւ որ գետերը անցնում էին, վերևից սկսում էին սպանել ժողովրդին, եւ Բաբիլոնը անպարտելի քաղաք էր համարվում։ Լսեք, Աստծո մոտ անպարտելի ոչ մի բան չկա։ Եթե մեկը թագավորը մտածում է, որ իմ կայսրությունը անպարտելի է, բոլոր իրավիճակները ցույց են տալիս, որ ինքը հանգիստ նստած է իր տեղը, ոչ մի բան չի կարող խախտել, ոչ ոք չի կարող իրեն հանել, ու ինքը վստահ բերանը բացած ու խոսում է թագավորների դեմ, խոսում է ժողովրդի դեմ, խոսում է Աստծո դեմ, ինքը իր Աստվածն է եւ իրանից ոչ ոք չկա, Աստված այնպես բան է պատրաստում, որ իր մտքով երբեք չի անցնի։ 70 տարի հետո, երբ որ արդեն ժամանակը գալիս է, Դանիելը սկսում է կարդալ, գրքեր ուսումնասիրել, մարգարեությունները նայել եւ գտնում է Երեմիայի մարգարեության մեջ եւ Եսայի մարգարեության 44-45-րդ գլուխը, որտեղ որ գրված է Կյուրոս թագավորի մասին։ Լսեք հիմա ինչ է տեղ ունենում։ Պարսից, Պարսկաստանի Կյուրոս թագավորը գալիս է Բաբիլոնի վրա, որպիսի գրավի Բաբիլոնը։ Սա տեղի է ունեցել 539 թվականին Քրիստոսից առաջ։ Ուրեմն, հոկտեմբերի 5-ի գիշերը 6-ի առավոտը, սա լրիվ պատմական փաստեր եմ ասում, երբ որ Բաղդասարը 1000 հոգուց ավել քեֆ էր անում իր արքունիքի մեջ, ու բոլորը հիանում էին նրանով, գրված է, որ բերել, երբ որ լավ գինի խմեց, բերել տվեց Երուսաղեմից այդ բոլոր ոսկի ամանները, որոնցով որ Աստուն ծառայում էր Իսրայելը տաճարում, բերեց բոլորը, բաժանեց ու դրանով սկսեցին գինի խմել, եւ գրված է, սկսեցին երկրպագել, մեծարել Աստվածներին, Արծաթի Աստուն, ոսկու Աստուն, ձեզ ինչ-որ մի բան հիշեցնում է, ինչ որ ասում է, այդ Աստվածները, Արծաթի Աստուն, մարդիկ հարստացել են, մտածում են, որ մեր դեմ խաղ չկա, ես կառնենք, են կառնենք, ամեն մամոնան, որ ասում է, դա Աստվածն է, կամ չաստվածն է, որը հետևը կանգնած է գումարների, եւ դա իրան զորացնում, ասում է, դու ես ու քեզանից են կոն ոչ մեկ չկա, եւ լսեք ինչ է տեղի ունենում, Կյուրոսը, հիմա լսեք, Կյուրոս թագավորը, Պարսից թագավորը, ինքը 200 մոտ 100 քանի տարի հետո է ծնվել, խոմ Կյուրոսը չի իմացել, որ մարգարեությունն է եղել, իր մաման իրան ասել են ինչ անուն դնի, ասել են դրեք Կյուրոս, իր մաման խոմ չի իմացել դա, Աստված հսկել անեց, որ իր անունը Կյուրոս լինի, եւ գրած է, ես քո անունով եմ քեզ կանչելու, այսինքն քո անունը ես եմ դնելու, որպեսզի իմ խոսքը կատարվի, որ իր անունը Կյուրոս էր, դա պատահական չէր, Աստված ասել է Կյուրոս դրեք, ես դու բանեցի քո անունը, ասեց իմ անունը ուզեցել են Սվետա դնել, ասեցի քո անունը Սվետա չի լինի, եւ քո անունը պետք է իմինը Սերը լինել, որովհետեւ Աստված քեզ երկնքում քո պասպորտի մեջ գրած է Լյուբով, ինքը չի գրած Սվետա, ու ոչ մեկ չի կարող Սվետա դնել, քո անունը պատահական չի, հարևանիդ բզի ասա, քո անունը պատահական չի, քեզ Աստված գրած է, ես քեզ ճանաչում եմ, ես իմ գառներին անուններով գիտեմ, ինքը քեզ ճանաչել է մինչև քո ծնվելը, եւ Կյուրոսին ասել են, ինչ անուն դնենք, ինչ անուն դնենք, կողքից ասել են, հրեշտակ ասել են, Կյուրոս, ես այ ինչ լավ անուն է, Կյուրոս, ես չգիտեմ, կարող է իր հորանունն էլ է Կյուրոս եղել, որտեղ եղել են տես թագավորներ,
բայց իր անունը անգամ Աստված նախասահմանել է, քո կյանքը նախասահմանված է, սիրելիս, քո մազերը հաշված է, մենք երբ պետք է սա հասկանանք, որպեսզի կարողանանք հաստատ իմանալ, որ Աստված մեզ հետ է, ամեն, եւ հանկարծ Կյուրոսը բանից բեխաբար, խոմ չի կարդաց է Եսայի մարգարեությունը, Պարսկաստանը ուր, Եսայի մարգարեությունը ուր, եւ գալիս է, որպեսզի կատարի Աստծո խոսքը, եւ Բաբիլոնը պետք է պարտվի, որպեսզի Իսրայել ժողովուրդը, ինչպես որ գնացա, գնան իրենց քաղաքը, իրենց երկիրը կառուցեն, Երուսաղեմի պատերը փշրված, կոտրված, այնտեղ մարդիկ սոված, ծառավ Երուսաղեմում ապրում են, ինչ-որ մի մնացորդ։ Այդ ժամանակ 5-6-ի գիշերը Բաղդասարը, Քեֆան, դռները, դարպասները քաղաքի բաց ալին, լրացա դռները կբացեմ քո առաջ։ Դռները ես կարդացել եմ ոչ թե քրիստոնեական մի բան, լրիվ վերցել եմ աշխարհիկ մի գրականություն, ընդդեղից լրիվ պատմությունը գրված է, թե ինչ ա եղել։ Դարպասները լրիվ բաց ա եղել, բոլորը հարբած են եղել։ Այնքան վստահ ա եղել Բաղդասարը, որ իր քաղաքը ոչ ոք չի կարա մտնի, որ դռները բաց ա թողել։ Ինչ անում Կյուրոսը։ Ես այ մարգարեմ գրում եմ, որ սենց ասեք, Կյուրոսին ասա, որ գետերը ցամաքացնելու եմ իր առաջից։ Կյուրոսը մտածում են ոնց անեմ, Աստված իրան ասում է, լսի ինչ ես անելու։ Բարձրանում ես ավելի վերև, որտեղից որ փորել են, որ այդ գետը, որտեղից որ արդեն սկսում է քաղաքի այդ պարիսպները ողողել, ավելի ես վերև բարձրանում, գետի հունը փոխում ես, ուրիշ տեղ ա գնում գետը։ Գետը գնում է ուրիշ տեղ, նախորոք սկսում է զինվորները բացի դրանից, որ իրենց հետ թուր են վերցնում, բացի դրանից իրենց հետ վերցնում են բահեր, փորում են, զինվորները փորում են։ Եվ դա իր ժամանակների մեջ ամենամեծ ռազմավարական գործողությունն էր ու հաջողությունն է, որ տարել է Պարսից այդ թագավորը։ Եվ դա համարվում է ժամանակների մեջ հրաշք հաղթանակ, որտեղ Բաբիլոնը ոչ ոք չէր կարողանում Բաբիլոնին գցեր։ Ոչ ոք չէր կարողանում այդ թագավորին գցեր իր տեղից։ Մտածում եմ, թե դա անհնարին է։ Ժողովուրդն էր հավատում, ամբողջ աշխարհը ասում է, դա անհնարին է։ Կյուրոս ասեց, դա հնարավոր է, որովհետև Աստված Կյուրոսին ասեց. Կյուրոս, դու կհաղթես իրան։ Ինքը չի զգում, որ Աստված է, ինքը իր մեջ հաղթություն է զգում, ինքը իր մեջ զգում է վստահություն։ Դու կարողանում ես զուգահեռներ տանես, ինչ եմ ասում ես։ Ես այսօր խոսում եմ Հայաստանի մասին, հա։ Ինչու մեկի մեջ վստահություն է տալիս, եւ ասում է, դու կհաղթես։ Բոլորը ծիծաղում են, խա խա խա, ես ովա որ հաղթի, ես մեկը ես անում, ես մեզ ասում, մեկը ես անում, են մեկը, ծիծաղում են բոլորը։ Մանրամասները դու գիտիք, բայց Աստված Կյուրոսին ասես, դու էտի անելու ես։ Այդ գիշերը, հենց այդ ժամանակ, հանկարծ, երբ որ ինքը ասում է, երբ որ թագավորը ասում է, Բաղդասար ասում է, եւ երկրպագում էին Աստծուն, ցույցեր տալիս իր հարստությունները եւ այլն, հանկարծ էկրան է բացվում պատի վրա։ Մեկ էլ ինչ-որ մատ սկսում է գրել։ Դուք պատկերացնում եք իրանց վիճակը։ Մի հատ ուր է այդ նկարը, այս նկարը, այսա պատմական է, այս տարերը, այսի պրոստը մուլտիկ չի, այ էսենս է գրված դինում։ Մի քիչ երևի լավ չի իրում, այս է։ Այսպես գրված ա եղել պատի վրա, այս ա, որտեղ գրված ա տեկել, տեկել, մանե ու պարսին, որ նշանակում ա կշրվեցիր ու թեթև գտնվեցիր, ու թագավորությունը քո ձեռից գնում ա մի խոսքով, գրված ա, որ ինքը սփրտնեց, սպիտակեց, խառնվեցին իրար, կանչեցին իրա մոգերին, կանչեցին իմաստուներին, թե ես ինչ ա գրած, էդ իս ձեռը, պատկերացնեք, մատով սմա գրել է, եւ իրա վերջը եկավ, ընդեղ արդեն պատրաստվում են, փորել են արդեն, եւ ես պայն ասում եմ, վերջը եկավ, բա ինչ անենք, ոնց անենք վերջը, մի խոսքով սփրտնածա քուրը գալիս է անդեղից, իրա ասում է, սենց մեկը կա, Դանիելը, Դանիելը գալիս է, նայում ասում է, լսի, ինչ-որ գրած է, թոքո թշնամիներին լի մեկնաբանություններն էլ իրանց լի, չի ուզում ասի քեզ, բայց լսի ինչ եմ ասում, Աստված ասում է, որ դու կշրվեցիր, թեթև գտնվեցիր, եւ քո թագավորությունը քո ձեռից գնաց։ Ես էլ խառնվել էր, սփրտած կանգնած, մի խոսքով սրան ինչ-որ Դանիելին ինչ-որ նվերներ է տալիս եւ այլևան, չգիտես ինչի գժվել արդեն, եւ այդ գիշերը գրված է, որ իրան սպանեցին, Կյուրոսը մտավ այդ քաղաքից ներս, սկսեցին կոտորել,
եւ թագավորին սպանեցին, Բաղդասարին, Նաբուգոդոնոսոր թագավորի տղային, հզոր Նաբուգոդոնոսը, որ ասում էր, ես տերերի տերն եմ, ես թագավորների թագավորն եմ, ինձանից զուտ ոչ մեկ չկա, նա կայսր էր։ Աշխարհում Բաբիլոնի պես ապահով քաղաք չկար, բայց մի օրում Աստված քանդեց դա, եւ Կյուրոսը հələ չգիտի, Կյուրոսը եկել է Բաբիլոնը գրավելը։ Իր աշխատը ծառայողներին չի սպանել, Դանիելը լկա։ Դանիելը նորից իրա դրել է վարչապետ Դանիելին այդտեղ։ Դանիելը վարչապետ էր։ Եվ հանկարծ Դանիելը այս ամենի չնելուց հետո հիշում է մարգարեությունները, որ Կյուրոսը պետքա թագավոր լինի, թագավորը պետքա գա եւ պետքա գերությունից հանի։ Եվ հանկարծ հասկանում է, այ քեզ բան, այս որ Եսայի մարգարեն ասում էր 200 տարի առաջ, հեսա Կյուրոսը։ Կյուրոսը հրեա չէր, Կյուրոսը հավատացյալ չէր, Կյուրոսը պարսիկ էր։ Եվ Կյուրոսը կատարում էր Աստծո կամքը, եւ Աստված ասում է, իմ օծյալը, դու կարող ես հավատալ, որ մեկը կարա օծյալ լինի Աստծուց։ Ես քեզ փաստեր չեմ ասում, որ սա 100% է ինչ որ տեղի անունում, բայց եթե լսում են իմանամ, եթե սա Աստծո կամքն է, ոչ ոք չի կարա այդ տղայի դեմ կանգնի, որովհետեւ կա մի ժողովուրդ, ես կարտամ ինչի համար այդ ամեն ինչը, որովհետեւ Աստված ինչ որ մեկին բռնել է, փոքր ժամանակվանից պատրաստել է, փոքրուց աղոթում են աղոթում, ինչ որ մեկին դրել է, պատրաստել է, հետ է ինչ որ չափով խոսել է, ճանաչել է տվերան, ինձ ասում, վայ, գիտեք ինչ, ես գիրքը ես սիրում եմ, գիտեք ինչ, ես Աստծո խոսքը կարդում եմ, դա շատ լավ նշաններ են, ամեն, եւ սա շատ լավ նշաններ են։ Եվ հանկարծ գալիս է ժամանակը, եւ Դանիելը նայում է Կյուրոսին, ասում է, հիսի այդ թագավորն է, պատկերացրեք իր ուրախությունը, փառքա տալիս Տիրոջը, Տեր, դու ո՞նց սրա իմ անունը իմացար, ո՞նց իմացար, որ ինքն է գալու հենց այստեղ լինի։ Եվ գիտեք ինչ ա լինում, Դանիելը Կյուրոսին ասում է, այստեղ չի գրած Աստվածաշնչում, մեկ էլ գրված է մյուս մարգարեության մեջ, ես ունեմ այդ Դանիելի 5-ը 24-28-ը կարդամ, որ ես ասեցի այդ մատը։ Այն ժամանակ այն ձեռքի թաթը ուղարկվեց նրա առաջին, եւ այն գրվածքը նկարվեց, եւ այս է այն նկարված գրվածքը. Մանե, մանե, թեկեղ ու պարսին, այս է խոսքի մեկնությունը, մանե, Աստված համարել է քո թագավորությունը, եւ նրան վերջացրել, թեկեղ, կշրվեցիր կշերքով ու պակաս գտնվեցիր, փարես, բաժանվեց քո թագավորությունը, եւ տրվեց մարած եւ պարսից, այսինքն, ովքեր պետքա գային այդտեղ, գրավեին Բաբիլոնը, դա էլ էր գրված, որ պետքա իրար հետ միանան, կոալիցիա կազմեն ու Բաբիլոնի դեմ դուրս գան։ Լսեք, Աստված պատմության Աստված է, նա ավելի մեծ է, քան թե մենք հասկանում ենք։ Մենք շատերը մտածում ենք, որ Աստված ընդամենը նրա համար է, որ իր փրկության հարցելուցի, իր երեխեքի փրկության հարցելուցի, իրան ուտելու հաց տա մեր անապազորյա հացը, եւ դրանով ավարտվում Աստու գործունեությունը իմ կյանքում։ Լսեք, Աստված աշխարհի ստեղծող ու արարողն է, եւ ինքը երկրների թագավորների հետ գիտի ոնց վարվի, եւ ինքը գիտի ոնց մի թագավորին գծի մյուսին բարձրացնի, եւ երբ որ թագավորները ասում են, ինձանից էլ մեկը զատ չկա, Աստված ծաղր անում, գրված է երկրորդ Սաղմոսում, եւ ասում է, հիմա կտեսնես ինչ ա լինելու, դու կշրվեցիր եւ դու թեթև գտնվեցիր, դու չիմացար քո ճանապարհը, դու չհասկացար, որ թագավորությունը ընդունելուց հետո դու պետքա ինչ ճանաչեիր, ինչ փառաբանեիր, ինչ մեծարեիր, ես հիմա կբերեմ Կյուրոսին, որը որ էլի ինչ չի ճանաչում, բայց նա ինձ կփառաբանի, եւ Դանիելը քո կյանքի մեջ էլ ա տենց, լսեք, մեր կյանքի պատմությունն ա սա, Աստված եկել է մեր կյանքի մեջ։ Մենք ամեն ինչ անում ենք, մտածում ենք, թե մենք ենք սա արել։ Մենք ինչ որ անում ենք, մտածում ենք, թե մեր զորությունն արեց, բայց Աստված ծրագիր ուներ։ Ասում են, մտածի, մտածի, հեսա մի օր կգա, դու կերկրպագես ինձ։ Մի օր կհասկանաս, որ ես եմ քեզ կանչել։ Մի օր կհասկանաս, որ ես եմ խավարը քո կյանքից ցրել։ Մի օր կհասկանաս, որ մեղքիդ խնդիրը ես եմ լուծել։ Ես եմ քո Աստվածը, ես եմ քո Տերը, ես եմ քո Թագավորը։ Ինձանից զատ ուրիշ Աստված չկա քո համար։ Ես քո հայրն եմ։ Ես քո աջ ձեռքից կբռնեմ։ Ես քեզ կբժշկեմ։ Ես եմ քո հաղթությունը, ես եմ քո Տերը։ Ես քեզ կօրտնեմ։ Ես Եհովա Հիրեն եմ, որ քո բոլոր կարիքները կլցնեմ։ Ես եմ, ինձանից զատ մեկը չկա, որ քեզ սիրի։ Եթե մայրը թողի իր կատնակեր երեխային, ես քեզ չեմ թողի, ասում է Տերը։ Ամեն։ Եվ լսեք ինչ ա լինում։ Դանիելը Կյուրոսին ասում է, չգիտեմ ոնց են դեռ դիպում, թագավոր ապրած կինա, բայց դու գիտես, որ սենց քո մասին գրած ա եղել, սա երևի ապշել ա, ոնց իմ մասին։ Եվ ցույց է տվել Եսայի մարգարեության գիրքը անունով, ազգանունով, ում հետ պետքա կոալիցիա կազմի, որ գա,
հաղթություն արի, ամեն բան գրված է։ Եվ նա ապշել է, պատկերացնում եք Կյրոսը ապշել է, որ ինքը դեռ չծնված իր անունն է գրված եղել։ Եվ ինքը, ես չգիտեմ, հաստատ վստահ եմ, որ Սուրբ Հոգին այցելել է իրան։ Եվ ինքը հասկացել է, որ ինքը ոչ թե միայն պարսիկների համար պատմական թագավոր է, այլ նա պատմական ֆիգուրա է ամբողջ աշխարհում Աստծո կամքը կատարելու համար։ Թագավորը պետք է իմանա Աստծուն, որ ինքը դրված է ֆիգուրա որպես, որպեսզի Աստծո կամքը կատարի։ Երբ որ Թրամփը խոսում է Աստվածաշնչի մասին, ես զարմացած եի, նորից եմ ասում, որ մարդիկ ասում են, «Այ, ես իրան չեմ հավատում»։ Լսեք, բա ո՞ւմ եք հավատում։ Եթե մարդ ասում Աստվածաշունչը միակ գիրքն է, որը կարող է բերել Ամերիկան եւ նորից բարձրացնել այդ բարձր մակարդակի վրա, ասում ես, «Ես իրան չեմ հավատում»։ Լսի, քեզով է հարցնում են, բաբշե հավատում ես թե չէ։ Դի քեզ քեզանից չի էլ կախված, դու հավատաս չհավատաս, բայց ամբողջ խնդիրն այն է, որ մարդ ասում է Աստծո խոսքը, Աստվածաշունչը եւ քրիստոնյաները նորից կասկածում են։ Ամեն։ Եվ հիմա Կյուրոսն ասում է, «Լավ, հիմա ես ինչ անեմ։ Ինչ է մնացել, որ ես անեմ։ Էն ի՞նչ է գրած ընդ»։ Ասում է Կյուրոս, լսի, դու պիտի հրեաներին բաց թողես, որ գնան Երուսաղեմ, ու բացի դրանից, որ դու պետքա թողես, որ իրան գնան Երուսաղեմ կառուցեն, պիտի փողել տաս։ Տենց է գրած, պատկերացնում եք, և ինչ է գրած, և դա գրել էր Եսայի մարգարեն, Երեմյան է գրել, որ կգա ժամանակ, ուզում եմ ես տեղը կարդամ, շատ է երկար, ավելավ ասեմ, և Կյուրոսը հրամանը արձակում, Եզդրայում գրքում ագրված, Նեհեմիայում ագրված, հրամանը արձակում, իր բոլոր սուրհանդակներին ուղարկում է, ամբողջ իր տարածության մեջ, և բոլորը կարդում են, որ հրեաները կարող են գնալ իրենց երկիրը, կառուցելու իրենց քաղաքը, կառուցելու Աստծո տաճարը։ Շատերը մնում են Բաբիլոնում, որտեւ Բաբիլոնը Կյուրոս թագավորի ժամանակ շատ լավ երկիրը արդեն դարձել։ Կյուրոս թագավորը դեմոկրատ էր, Կյուրոս թագավորը ազատության կողմնակից էր։ Եթե Նաբուկոդոնոսորը եւ իր որդին Բաղդասարը նեղում էին ժողովրդին, թույլ չէին տալիս, որ իրենց մշակույթը արձակեին, թույլ չէին տալիս, որ նրանք ազատ լինեն, ի տարբերություն Կյուրոսը ամենադեմոկրատ թագավորներից մեկն էր և ազատություն տվեց բոլորին, և ժողովուրդից շատերը չգնացին, 40,000 հոգի գնացին ընդեղ, և սկսեցին կատարել Աստծո հրամանը, և սկսեցին, տարիներ հետո է եղավ, մի անգամից չի լինում, ասեմ ձեզ, գնալուց հետո ես չէր, մի անգամից սկսեցին դա լինի, տարիներ հետո, անցավ 30, 40, 60, 70 տարի հետո, նոր սկսեցին արդեն տաճարը կառուցել, Նեհեմիան սկսեց այդ գործին կցվել, մի խոսքով Աստծո ամբողջ կամքը կատարվեց, և Աստված ինչ որ ասում է, լսեք, ինչ որ Աստված ասում է, դա իրականանում է, Աստված Կյուրոսին անունով կանչեց, Աստված քեզա անունով կանչում, Աստված խոստումներ ունի քո կյանքում, դա քո ճակատագիրն է, և եթե դու աղոթքի մեջ ես, եթե դու ծառայում ես Տիրոջը, եթե դու իր հետ հաղորդակցության մեջ ես, դու կլսես իր ձայնը, և քո աղոթքների շնորհիվ Աստված կբերի քեզ քո ճակատագրի մեջ։ Ես այսօր ուզում եմ աղոթենք մենք իրար հետ Հայաստանի համար։ Լսեք, Հայաստանը Աստծո կողմից բաց թողնված չի։ Գիտեք, շատ քրիստոնյաներ մտածում են, «Ա, մենք փրկվենք, եկեղեցին կգնա, սրանք կվառվեն, այս աշխարհը, էսի»։ Լսեք, սա մեր ժողովուրդն է։ Պողոս առաքյալը ասում է, «Ես ինքս ուզում եմ լքված լինեմ Քրիստոսից Իսրայելի ժողովրդի համար»։ Ախր իրանցն է խոստումը, և Իսրայելը չէր կարողանում հասկանալ, Իսրայելը չէր կարողանում ընդունել, որ իրենց Աստվածը Տերն է, և Քրիստոսն է իրենց Աստվածը։ Կգա ժամանակ, հիշեք, որ Աստված միևնույն է, ինքը կանգնեցնելու է իր թագավորությունը Հայաստանում, և դնելու է մեկին, որը որ ճանաչելու է իրան, որը որ դռները բացելու է ավետարանի համար, և ասելու է, «Ձեր ծառայություններ արեք, ձեր երկրպագություններ արեք»։ Այս մեկը չլինի, մյուսն է լինելու։ Միևնույն է, Աստված Հայաստանի թագավորն է, Հայաստանի Տերն է, և իզուր չի, որ բոլոր եկեղեցիները կանչում են նրա անունը, և կբարձրանա Կյուրոսը Հայաստանի համար, որին Աստված նախասահմանել է հենց այդ գլխից, և ով որ իր դեմը կանգնի, ուղղակի կոչնչացվի, ով որ նրան ծաղր անի, նա ինքը ծաղր կլինի, և այդ կայսրությունը կփլուզվի մի գիշերվա մեջ, մի օրվա մեջ, որպեսզի Աստված ճանաչես Կյուրոսին, որ ես եմ Տերը, և ինձանից զատ
ուրիշ աստված չկա։ Հալելույա։ Փառք Տիրոջը, ասա հալելույա։ Փառք Աստուն, Փառք Տիրոջը։ Եվ տեսեք, մեզ կարդա մեզ հատվածը, Եզրաս 1:1-ը։ Եվ Պարսից Կյուրոս թագավորի առաջի տարին Երեմիայի բերանով ասված Տիրոջ խոսքը կատարվեց դու համար, Տերը զարթնեցրեց Պարսից Կյուրոս թագավորի հոգին, հենց ես եմ ասում, որ Դանիելը պատմեց նրան, և նա պատվեր ուղարկեց իր բոլոր թագավորության մեջ, նաև հրովարտակով հայտարարեց, հրատարակեց ասելով, այսպես է ասում Պարսից Կյուրոս թագավորը. Երկրի բոլոր թագավորությունները ինձ է տվել երկնից Աստվածը, Եհովան, Տերը, և նա ինձ պատվիրեց, որ Հուդայի Երուսաղեմում նրա համար մի տուն շինեմ։ Գիտեք ես ամեն ինչի ինչի համար է, ինչի այս ամեն ինչ Աստված արել։ Ես այն մարգարեում գրվում է, որ իմ ծառա Հակոբի համար, 45-րդ գլուխ, որ իմ ընտրյալ Իսրայելի համար կանչեցի քեզ քո անունով, ես քեզ մակարդում դրեցի, սա Կյուրոսին ասում, թեև ինչ չէիր ճանաչում, ես եմ Տերը, և ուրիշը չկա, ինձանից ջոկ Աստված չկա, ես քեզ օգնեցի, թեև դու ինձ չէիր ճանաչում, իմ ծառա Հակոբի համար, ամեն բան Աստված արեց իր ժողովրդի համար, և որ գրած է իմ ծառա Հակոբի համար, դա նշանակում է իմ ժողովրդի համար, Հակոբը մենք ենք ես Հիսուս Քրիստոսով, և Աստված ամեն բան անում է քո համար, գնահատի, Փառք Տուր Տիրոջը, և ասա Տեր շնորհակալ եմ, ինչ որ դու անում ես, թող երկրի մեջ գա ազատություն, թող երկրի մեջ գա արդարություն, թող երկրի մեջ գա հավասարություն, թող երկրի մեջ գա ուրախություն, և ես երբ որ տեսնում եմ այդ ուրախությունը, երբ որ մարդիկ ուրախանում են, ցնցում են, նայում եմ ասում եմ, շուտվանից չեմ տեսել տես բան, մենք չենք տեսել, ինչքան լավ էր երկա ասում, ասում շուտվանից ես չէի տեսել հորս ու մորս հենց ուրախության մեջ, և դա ռեալ այդպես է, ժողովուրդ ես այսօր չեմ եկել այստեղ ինչ-որ բաներ խոսալու, ինչ-որ տենց բաներ ասելու, որ հոգևոր աշխարհից հեռու է, ես ուղղակի ուզում եմ ձեզ ասեմ, եկեք ճանաչենք մեր Աստծուն, որ Աստված ամեն ինչի, ամեն բարի տուրք, որ երկնքից է գալիս, ամեն բարի պարգև, դա Աստծուց է, ուրախությունը Աստծուց է, ցնցացեք, ուրախացեք, շարունակեք աղոթել, ասեք, Տեր, քո աթոռը պետք է հաստատվի մեր երկրի մեջ, և մեր ժողովուրդը պետք է ցնցա քո առաջ, ավետարանը պետք է քարոզվի ամենուրեք, հերուստացույցի ալիքները ամբողջությամբ փակված են ավետարանի համար, ունենք, չունենք, մի հատ ավետիս ունենք, էդ էլ փակեցին, թող հերուստալիքները բացվեն, թող ծրագրեր լինեն, հովիվները սկսեն կոչ անել, թող հավասարություն լինի բոլոր եկեղեցիների մեջ իրավական տեսակետից, թող ոչ մեկին առաջնություն չտրվի, և կտեսնեք արտնություն կգա Հայաստանում, Հայաստանը վերստին կծնվի, ուրախությունը կկրկնապատկվի, կբազմապատկվի, որովհետև Հիսուսը խոստացել է, Տերը խոստացել է մեր հայրերին, մեր պապերին, որ ես օրհնելու եմ ձեր երկիրը, ես չեմ մոռանա ձեր արյունը, որ թափվեց իմ համար, կգա ժամանակ և դա կանեմ, եթե Իսրայելում դա տեղ ունեցավ 400 տարի հետո, 70 տարի հետո, մենք էլ ենք սպասում այդ օրհնությանը, և այդ օրհնությունը կգա։ Եկեք երգենք Երանի այն ազգին, հալելույա, հալելույա, միանգամից, որի Աստվածն է Տերը, Երանի այն ազգին, որի Աստվածն է Տերը, եկեք բարձր իրարեն ասենք, դավանենք, Երանի այն ազգին, որի Աստվածն է Տերը, Երանի այն ազգին, որի Աստվածն է Տերը, Նորի, Երանի այն ազգին, որի Աստվածն է Տերը, Երանի այն ազգին, որի Աստվածն է Տերը, մենք այն ժողովուրդ ենք, մենք այն ժողովուրդ ենք, որի Աստվածն է Տերը, մենք այն ժողովուրդ ենք, որի Աստվածն է Տերը, Երանի այն ազգին,
ստացն է տերը մի կան ժողովուրդ է մի կան ժողովուրդ է որի ստացն է տերը մի կան ժողովուրդ է որի ստացն է տերը երի ստաց երի ստաց եթե ապշեն ծշտամի ները քո դուք չփեն ասե դից եթե ապշեն ստաց ները քո Եմ ես ված, եմ ոչ ես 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 Մենք մեծարում ենք քեզ, հալելույա, դու նույն ես երեկ այսօր և հավիտյան, ելիր Աստված, ելիր Հայաստանի վրա, և թող քո բոլոր թշնամիները փախչեն, նրանք, ովքեր կանգնած են անարդարության ետևում, նրանք, ովքեր անաստված են, նրանք, ովքեր անգութ են, նրանք, ովքեր որ հեռու են քեզանից և պատերազմում են քո դեմ, Հիսուսի անունով, նրանք, ովքեր որ միասեր են խավարի ուժերին, Հիսուսի անունով մենք թուլացնում ենք ձեր զորությունը, մենք քանդում ենք այդ ողջ սատանայական կայսրությունը, այդ ողջ կառույցը, այդ ողջ բերդերը և դրա մնացորդը Հիսուսի զորավոր անունով։ Օհ, մաչե կարմարարամաս ելերը դեկենդելեսը բեբեշետելը, Ora bose kendele chem rama sakara rama jedele jekes. Ora kose probo bonje de blebebeya. O Hayastana katesti asto parke. Hayastana mez luis katesti. Jogovurta azad kelini. Asto takavurutyuna kichni Hayastani vra. Artarutyuna, khagagutyuna, urakhutyuna kelini mer mtnolorte. Ժողովուրդը կնաճանաչի, որ դու ես Տերը, որ դու ես Աստվածը, դու կենդանի Աստված ես, արի Աստված, մենք կանչում ենք ես, և տար հաղթությունը մինչև վերջ, և մենք պաշտպանում ենք այն մարդկանց, այն գործիքներին, որոնք քո ձեռքի մեջ են, որոնք լսում են քո ձայնը, որոնք արձագանքել են քո կանչին, որոնց որ դու տվել ես համարձակություն, խիզախություն, քաջություն, որոնց որ դու անունով ես կանչել, որպեսի քո ժողովուրդը երկրպագի ու մեծարիք ես, որպեսի Հայաստանը լույս լինի մուսուլմանական երկրների մեջ, որպեսի ավետարանը տարվի ամբողջ մուսուլմանական աշխարհի մեջ, որ ճանաչեն, որ դու ես միակ Տերը, որ դու ես միակ Աստվածը, մենք մեծարում ենք քեզ, մենք պաշտպանում ենք ամեն մեկին, Եվ Հիսուս Քրիստոսի արյունն ենք հրճակում ամեն մի գործիքի վրա, որը որ օգտագործվելու է, որը որ օգտագործվելու է, հին կտակարանում, ինչ որ օգտագործվելու էր Աստոտան մեջ, նրա վրա արյուն էին սրսկում, և դա խորհրդանշում է, որ դա պատկանում էր Աստծուն, որ դա սրբվում ու մաքրվում է, և թող մաքրվեն բոլոր գործիչները, ովքեր կանգնած են արդարության համար, ում սրտերի հետ, որ Աստված խոսել է,
Եվ մենք նաև բարեխոսում ենք բոլոր մնացածի համար, ովքեր դեռ չեն ճանաչում Աստծուն։ Մենք պահպանում ենք իրենց կյանքը նույնպես ապաշխարության համար, Աստծուն ճանաչելու համար։ Եվ մենք ասում ենք, Տեր, թող Հայաստանում արդնություն գա, թող Հայաստանը ճանաչի քեզ, թող որ ժողովուրդը ուրախ լինեն, ամեն տոնակատարությանը այսպիսի բազմություն դուրս գա, և սկսեն երկրպակել, մեծարել, փառաբանել քեզ, թող քո ժողովուրդը ուրախանա, Տեր, թող քո ժողովուրդը տեսնի այն, ինչ տարիներ շարունակ խնդրել ու աղաչել ա քեզ, շնորհակալ են քեզանից, փոխիր մեր երկիրը, բարձրացրու էկոնոմիկան, արդարության շնորհիվ, ֆինանսները բարձրացրու արդարության շնորհիվ, Իսուսի անունով, Սատանա, մենք կապում ենք քեզ Հայաստանի համար, մենք կապում ենք ու քո բոլոր գործունեությունը, մենք կանգնեցնում ենք Հիսուսի զորավոր անունով, մենք հրամայում ենք բաց թող Հայաստանը Հիսուսի անունով, և հեռացիր մեր երկրից, հեռացիր մեր երկրից, Հիսուսի զորավոր անունով, հո, շնորհակալ ենք քեզանից Հիսուս, շնորհակալ ենք քեզանից, շնորհակալ ենք այն երիտասարդության համար, ովքեր որ կանգնած են, շնորհակալ ենք, որ ժողովրդի սիրտը բարձրացել է, շնորհակալ ենք, որ այդ հոգին, որը որ դեմ ա մեղքին, այդ բողոքական հոգին, որը որ դեմ ա մեղքին ու անարդարությանը, բարձրացրել ես որ ամբողջ Հայաստանով մեկ, շնորհակալ ենք քեզանից, պաշտպանի բոլոր գործիչներին, նրանք, ովքեր որ քո գործիքն են, մենք սրսկում ենք Հիսուս Քրիստոսի արյունը ամեն մի գործիքի վրա, ամեն մարդու վրա, որպես պաշտպանություն, Հիսուսի զորավոր անունով, ամեն տեսակի պրովոկացիայի, շանտաժի համար մենք դռները փակում ենք, Տիրոջ զորավոր անունով, մենք պաշտպանում ենք նաև ժողովրդին, և ամեն մի ծրագիր, որ ժողովրդի դեմ ծրագրավորված, աշխարի որ հատվածից է լինի, որ գերտերությունների կողմից է լինի, Հիսուսի անունով մենք քանդում ենք դա, մենք քանդում ենք այդ զորությունը, ինչպես Բաբիլոնը ընկավ, այնպես էլ ընկնելու են այն երկները, որոնք որ Աստծուն չեն ճանաչում, որոնց թագավորը չի ուզում ճանաչել Տիրոջը, Հիսուսի անունով թող այդ երկիրը ճանաչի Տիրոջը, թող փլուզվեն բոլոր կառույցները, անաստված կառույցները Հիսուսի զորավոր անունով, օրհնիր մեզ, Տեր, ու մենք շնորհակալ ենք, որ դու մեր Աստվածն ես, որ դու ծրագիրուն ես մեզ համար, որ մենք այս ժողովրդի մի մասն ենք, որպեսզի նրանց ավետարանը քարոզենք, որպեսզի նրանց լույսի աղբյուրը ցույց տանք, Հիսուս, մենք սիրում ենք քեզ, թող վերջին ժամանակները քո ժողովուրդը տեսնի, որ դու ես Աստված, որ դու չես բնակվում մարդու ձեռքով սարքած տաճարներում, որ քեզ հնարավոր չի ուղղակի պաշտել մոմերով, քարերով ու նկարների շնորհիվ, այլ դու կենդանի Աստված ես, և քեզ պետք է երկրպագել հոգով և ճշմարտությունով, մենք տալիս ենք քեզ ողջ փառքը ու պատիվը, և պաշտպանում ենք այս դիմացի եկող օրերը ու շաբաթը, Հիսուսի զորավոր անունով ամեն տեսակի խառնակցություններից, պրովոկացիաներից, ամեն տեսակի չար մտքեր ու ծրագրեր, որը որ ծրագրվում է այս ազատության ու արդարության շարժի դեմ, Հիսուսի անունով մենք քանդում ենք դա, Հիսուսի անունով մենք քանդում ենք դա, և ազատագրում ենք Աստծո զորությունը, ազատում ենք Աստծո զորությունը, հրեշտակային բազմության այդ զորությունը Հայաստանում, ամեն ուրեք թող հաստատվի քո թագավորությունը, թող անարդարները դուրս թռնեն այս երկրից, Հիսուսի զորավոր անունով, և ավելի լավ կլինի ապաշխարեն, մենք բարեխոսում ենք անհավատների համար, որ իրենք ապաշխարեն, դարձի գան, զղճան, ապաշխարեն ու դողալով ծնցան քո առաջ, մենք կտեսնենք քո փառքը, թագավորների թագավոր, ամեն, հալելույա, փառք Տիրոջը!